Քաղաքի մետալուրգի եւ հանքագործի օրվա նվիրված միջոցառումների նախապատրաստական աշխատանքները սկսվել են շուրջ 1 ամիս առաջ։ Տեղի են ունեցել բազմաթիվ քննարկումներ, որին մասնակցել են քաղաքի ներկայիս եւ նախկին մշակութային գործիչներ Շահագրգիռ Ռադզինգ։ Տոնական միջոցառումներում կընդգրկվեն քաղաքի բոլոր մշակութային խմբերը։ Հուլիսի 16-ին տոնի նախորդ օրը սպասվում է մարզական փառատոն մետալուրգ մարզադաշտում։ Նախատեսել ենք միջոցառումներ 2 օր, ամսի 16-ին կլինի մարզական սպորտային փառատոն, մարզադաշտում կանցկացնենք, փառատոնից 2 մարզաձևերից շախմատն ու նարդին վերջնական փուլը ֆինալը կմրցեն քարե կամուրջի մոտ ժամը 6-ին։ Իհարկե հաղթողները պարգևատրություններ կլինեն, հաղթողները կպարգևատրվեն, հուշանվերներ կստանան։ Հուլիսի 16-ին երեկոյան ժամը 20:00-ին քարե կամուրջի տարածքում սպասվում է երիտասարդական ժամանցային ծրագիր։ Քարե կամուրջի մոտ կլինի նաև երիտասարդների համար կարաոկե, նաև դիսկոտեք, ոնց հարմար կտեսնեն, որտեղ նաև կլինի միջոցառումների, սպորտային միջոցառումների ամփոփումը։ Այնուհետև հաջորդ օրը ժամը ամսի 17-ին ժամը 9:30-ից կսկսենք օրը տոնական օրը մոմավառությամբ, եկեղեցում կմասնակցենք պատարագի նաև, ժամը 11-ից մշակույթի տանը ցուցահանդես կլինի Ալավերդու տարեդրության թեմայով լուսանկարների ցուցահանդես, 11:30-ից կլինի բեմականացում։ Ռեժիսոր Հրաչյա Պապինյանի բեմադրությամբ քաղաքային թատրոնը հանդես կգա Պղնձի ֆրոնտում ներկայացման փոփոխված եւ քաղաքի տոնին համապատասխանեցված տարբերակով։ Ներկայացումը բեմադրություն, ավելի ճիշտ ինքը Թերթի Հոբելյանական 85-ամյակի ներնվիրված քաղաքի տոնին ավելացրած է, ինչ էլի բեմադրություն կա, չասեմ ինչ բեմադրությունն է, որովհետեւ կներկայացվի հենց 17-ին, թող ամենան նայեն, բայց 85-ամյակին նվիրված ու հոդվածները բեմադրվել է, ներկայացման մեջ բոլորս տարբեր մարդիկ ենք խաղում, մի անգամ մի դրագրող ենք, Թերթի խմբագիր ենք մեկս, Թերթի նյութ տվող ենք, տարբեր մարդիկ ենք խաղում, դժվարություններ ամեն տեղ էլ կա, ես համարում եմ, որ սա ավելի հեշտ է, քանի որ սկզբից մինչև վերջ չես ինքդ մի մարդ չես տանում, չես զարգացնում, չես գնում, մեկ նայես, ամեն ինչից մի փոքր համենվել է, դարձել է շատ հետարքիր բեմադրություն։ Կոնկրետ կերպար չկա, դեր չկա, սա ավելի դժվար է, քանի որ ինչ-որ կոնկրետ կերպար չկա, չգիտես ինչի վրա խորանաս, ոնց խաղաս, Ընկեր Պապինյանը ուղղորդում է մեզ։ Սպասվում է նաև Հայաստանի Հանրապետության նկարիչների միության անդամ Ռաֆայել Ջավախյանի նկարների անհատական ցուցահանդեսի բացում։ Այնուհետև Սանահինի պատմական կամրջի տարածքում կսկսվի քաղաքային գլխավոր տոնական հանդիսույթը, կլինեն տոնական ելույթներ, պարգևատրումներ, գեղարվեստական խմբերի ելույթներ։ Այնուհետև երեկոյան ժամը 7:30 Սարահարթի հրապարակի հրապարակում տեղի կունենա գալա համերգը, որը իրանակնկալներով լի կլինի։ Բոլորին հրավիրում եմ, ալավերցիների մասնակցությունը իրանց ներկայությամբ կլինի, թող կան, ուրախանան։ Ալավերդու մասին արդեն երկրորդ անգամ փաստագրական ֆիլմ է պատրաստում լրագրող Հրաչյա Պապինյանը։ Այս օրերի ընթացքի մեջ է ֆիլմի մոնտաժման աշխատանքը։ Այն ներկայացնում է քաղաքի տարածքում մարդկության բնակության 4000-ամյա ուղին։ Կարելի է ասել, որ որոշակի ընդհանրություն ունեն առաջ և երկրորդ ֆիլմը։ Պարզապես երկրորդ ֆիլմ, առաջի ֆիլմում ժամանակաշրջան առումով ընդգրկվում էր հիմնականում ֆրանսացիների հույների գալով Ալավերդի եւ հիմնադրումով, այսինքն այսպես ասած Ալավերդու 240 տարվա պատմությունը։ Սակայն իմ ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ թեպետ մենք խոսում ենք Ալավերդու 241-ի մասին, սակայն Ալավերդին որպես բնակավայր, Ալավերդու տարածաշրջանը շատ ավելի հնուց է բնակեցված եղել, այսինքն մինչև 4000 տարի առաջ։ Եվ ֆիլմը այդ մասին է, մեր տարածաշրջանը ինչ առնչություններ ունեցել մեր պատմական կարևոր իրադարձությունների հետ։ Ֆիլմը սկսում է 4000 տարի առաջվա իրադարձություններ, այնուհետև գալիս է Արտաշեսյանների ժամանակ, Գուգարքի բտեշկություն, Գյուրիկյան թագավորության հիմնադրում, Սանահինի պատմության որոշակի ասպեկտներ,
միջնադարի մասին այդքան շատ տեղեկություններ չկան, սակայն միջնադարում գիտենք, որ կառուցել է Կոշաբերդը, կայանը, որը քաղաքի եւ հաղպատի վարչական տարածքում է գտնվում, 7 հարկանի բերդը այսպես կոչված։ Մի խոսքով հարուստ պատմություն են ունեցել, որի մասին մեր հատկապես մեր երիտասարդները քիչ են տեղեկացված, եւ քանի որ հիմա այլ ընթերցանության կրիզիս կա, հույսում եմ, որ այս ֆիլմը կօգնի Ալավերդին սիրող երիտասարդները, որպեսզի քիչ թե շատ ավելի շատ տեղեկություններ իմանան իրենց հայրենի բնակավայրի մասին։ Պղնձե քաղաքի պատմությունը ֆիլմի տևողությունը շուրջ 40 րոպե, այն կցուցադրվի հուլիսի 17-ին ժամը 11:30-ին մշակույթի կենտրոնի դահլիճում։ Պրեմիերայից հետո այն հնարավոր կլինի դիտել նաև համացանցում։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։